Բարև ձեզ։ Երրորդ հազարամյակի տաղավարում մենք բացառիկ հյուր ունենք. Փիլիսոփա, մշակութաբան, Ալեքսանդր von Humboldt-ի անվան մրցանակակիր Կարեն Սվասյանը։ Պարոն Սվասյանը ապրում է Շվեյցարիայում, ստեղծագործում է նույնպես, կարդում է հրապարակային դասախոսություններ Եվրոպական մի շարք երկրներում՝ Գերմանիա, Ֆրանսիա, Ավստրիա եւ այլն։ Պարոն Սվասյանը գերմաներեն եւ ռուսերեն բազմաթիվ գրքերի հեղինակ է, դրանցից ուղենիշային կարելի է համարել Անասացության ձայները, Եվրոպական գիտության գոյավորումը, Եվրոպա երկու մահախոսականը, Մարդը նույնականացումների լաբիրինթոսում եւ այլն։ Իմիջելոց Մարդը նույնականացումների լաբիրինթոսում գիրքը 2009 թվականին արժանացել է Ռուսաստանի գիտությունների ազգային ակադեմիայի փիլիսոփայության ինստիտուտի առաջին մրցանակին։ Շնորհակալ ենք պարոն Սվասյան մեր հրավերն ընդունելու համար։ Հայտնի է, որ ձեր հիմնական ուսումնասիրությունների եւ հետաքրքրությունների նյութը Եվրոպայի եւ Ռուսաստանի ճակատագրերն են, նաեւ դրանք տարածքներ, միջավայրեր են, որտեղ նաեւ մենք հայ միտքը, հայ մարդը պատմականորեն փնտրել է, ճամփորդություն է կատարել։ Այդ ճամփորդությունները երբեմն եղել են զուտ մտավոր, հոգևոր, երբեմն զուտ նյութական, պարզապես անապազորիա հացի ակնկալիքով, երբեմն էլ քաղաքական, քաղաքական երաշխիքներ գտնելու ակնկալիքով։ Այս պատմական էվոլյուցիայի կամ թեկուս պարզապես ընթացքի մեջ, որը երբեմն գեղեցիկ, երբեմն ողբերգական է եղել, մի հարց մնում է բաց։ Մենք որքանով ենք ճանաչում այդ քաղաքակրթությունները, այդ միջավայրերը, որտեղ փնտրում ենք ինչ-որ բան, եւ որքանով է կարեւոր ճանաչելը։ Շնորհակալություն։ Ես ինչպես հարցը հասկացա, խոսքը գնում է հայ մտավորականության մասին, եւ նպատակը, այսինքն այդ ճանաչողության նպատակը դա Եվրոպան է, արևմուտքը, երևի արևմուտքը ինչպես այդպիսին։ Սա շատ հեշտ հարց չի, որտեվ արևմուտք ասելով մենք չգիտենք եւ այսօր եւ երևի արևմուտքում էլ չկա մի ստույգ հասկացություն, ինչ է արևմուտքը։ Ես ի նկատի ունեմ հետեւյալը. Եվրոպան եւ Ամերիկան, Միացյալ Նահանգները, Ամերիկայի Միացյալ Նահանգները եւ ասենք արևելյան կողմից Ռուսաստանը, սա մի երյակ է, որ Եվրոպան կենտրոնն է, եւ երկու ծայրահեղությունը, հենց Ամերիկան եւ Ռուսաստանը։ Թեման մեծ է, լայն թեմա է, իսկ փորձեմ մի քանի նախադասությունով հնարավորին չափով սա ամփոփեմ։ Այսպես է, որ եւ Ամերիկան եւ Ռուսաստան եւ Ամերիկան եւ Ռուսաստանը Եվրոպայի ստեղծագործություններն են, այսինքն Ամերիկան ստեղծվել է Եվրոպայի կողմից եւ Ռուսաստանը մշակույթային, ես ի նկատի ունեմ մշակույթը։ Մենք գիտենք, որ Ամերիկա գոյություն չուներ, այսինքն հայտնաբերվեց 15-րդ դարում, 15-րդ դարի վերջին, 17-րդ դարից փախստականներ են գնում Ամերիկա, Եվրոպայից, հիմնականում Անգլիայից, հետո Հոլանդիայից, այսինքն նրանք, ովքեր համաձայն չէին եվրոպական մշակույթի հետ, մասնավորապես սրանք պրոտեստանտներ էին, կալվինիստներ Անգլիայից, եւ Ամերիկայում տուն տեղ դրեցին, այսինքն դա առաջի ամերիկացիներն են եղել, հայտնի է, որ ամերիկան New England, այդ անունը ուներ, այսինքն այդ մասը, հետո շատերը, շատ ուրիշները Եվրոպայի բացարձակապես բոլոր երկրներից, հետո եւ աշխարհի բոլոր երկրներից սրանք դրեցին Ամերիկայի հիմքը, եւ Ամերիկայի մշակույթը, այդպես կոչված մշակույթը եղել է եվրոպական, ծագում ունի, կարելի է ասել Made in Europe։ Ուն եւ մյուս կողմից ռուսականը, ոչ այդպես, ինչպես ամերիկանը ուներ էլի, այսինքն եթե մենք ռուսական մշակույթը, ռուսական հոգևոր նշանակությունը հաշվում ենք Պետրոս առաջինից, մենք ունենք բացարձակապես իրավունք դա անելու, որտեվ մինչև Պետրոսը Ռուսաստանի մշակույթի մասին դժվար է խոսել, ապա դա էլ, դա ունի եվրոպական ծագում, ոչ թե ինչպես եվրոպացիները փախնում էին Ամերիկա, այլ ստեղ ռուսներն էին գնում Եվրոպա,
ուսում էին անում, սովորում էին եւ հետ էին գալիս եւ երկու կողմից էլ երկու ծայրահեղությունը հենց Եվրոպայի ստեղծագործությունն են, այդ իմաստով եմ ես ասում։ Ու դա այդպես է եղել մինչեւ առաջին համաշխարհային պատերազմը կամ երկրորդ համաշխարհային պատերազմը։ Այդ պատերազմներից հետո սիտուացիան փոխվեց, բացարձակապես փոխվեց։ Ուղղակի մի խայտարակ ձևով փոխվեց, որտեղ եթե այսօր մենք խոսում ենք այսօր արևմուտքի մասին, մենք խոսում ենք ճիշտ հակառակը, Եվրոպան է այսօր ստեղծագործություն է այդ երկու բևեռների։ Այսինքն Եվրոպան բացարձակապես կախման մեջ է, ինչպես Ամերիկայից, այնպես էլ Ռուսաստանից 1945 թվականից հետո դա ակնհայտ էր, գոյություն ուներ արևմտյան Եվրոպա եւ գոյություն ուներ արևելյան Եվրոպա։ Արևմտյան Եվրոպան դա Ամերիկան էր, իսկ արևելյան Եվրոպան դա Ռուսաստան էր։ Զույտ Եվրոպան, իսկական Եվրոպան դա Բերլինյան պատն էր երևի։ Լայնությունը մի 30-40 սանտիմետր։ Ինչ ասեմ, սա երևի մենք նոր ընդացքում, խոսակցության ընդացքում ավելի կճշտենք։ Այո, ճշտենք այդ 30 սանտիմետրի արժեբանությունը, որն էր բուն Եվրոպան, եւ երբ դուք գրում եք մահախոսականը Եվրոպայի, եթե հայտնի բանաձևումը նկատի առնենք, հունական մշակույթ, ռոմեական իրավունք եւ քրիստոնեական լոգոս, երեք սյուներ, որոնց վրա կառուցվեց եվրոպական մշակույթը, ապա երբ մահախոսական եք գրում, ո՞ր սյուների մասին եք գրում կամ ո՞ր Եվրոպայի մասին եք գրում։ Հենց այն Եվրոպայի մասին, որի մասին ես խոսացի, մինչեւ այդ երկրորդ հարցը, ձեր երկրորդ հարցը, այն Եվրոպայի մասին, որը ստեղծագործողն էր։ Եվրոպան որպես հայրենիք, Եվրոպան հայրը հոգևոր տեսակետից, Եվրոպան հայրենիք է պատմականորեն, ինչպես Ամերիկայի, ինչպես Արևմուտքի, այնպես էլ Արևելքի։ Ընդ որում ոչ միայն ռուսական Արևելքի, այլ նաև ուրիշ Արևելքների։ Հասկանում եք, ես ինչի նկատի ունեմ, երբ մենք խոսում ենք համաշխարհային մշակույթի մասին, եւ ի նկատի ունենք օրինակի համար արևելյան քաղաքակրթությունները, արևելյան մշակույթները, մենք մոռանում ենք, հաշվի չենք առնում, որ այդ արևելյան եւ արևմտյան, նաեւ արևմտյան ամերիկան մշակույթները գոյություն ունեն այն պահից հետո, երբ Եվրոպան հայտնագործեց, կամ ես կարող եմ ասեմ ստեղծեց նրանք, ստեղծեց, ուղղակի ստեղծեց, ով կխոսեր Հնդկաստանի մասին, խոսքի օրինակ Հնդկաստանի մասին կամ Չինաստանի մասին, եթե Հնդկաստանը եւ Չինաստանը չգնային Եվրոպայի ուշադրության կենտրոն, ես նկատի ունեմ եվրոպական գիտնականների, եվրոպական մշակույթաբաների, փիլիսոփաների ուշադրության կենտրոն, եւ որոնք դա հայտնագործեցին, երևի ստեղծեցին անգամ, այդ տեսակետից Եվրոպան, այդ երեք սյուները եղել են եվրոպական սյուներ, այսինքն Եվրոպա գոյություն ուներ շնորհիվ այդ սյուների, եւ մնացած աշխարհը հենց ստեղծագործ պրոդուկտներ, այդ Եվրոպայի այդ կենտրոնական ուժի համակարգի պրոդուկտներ, այդ տեսակետից կարելի է ասել, այդ երեք սյուները այսօր Եվրոպայի մեջ երևի գոյություն չունեն էլ, երևի գոյություն չունեն, այսինքն գոյություն ունեն որպես անուններ, որպես հասկացություններ, դատարկ բառեր։ Ինչու դրանք դարձան սնամեջ։ Գիտեք ինչ, այսպիսի բան կա, երևի մշակույթներն էլ ունեն ինչ-որ մի կյանքի տևականություն։ Դա Օսվալդ Շպենգլերի փիլիսոփայությունն է եղել, ոչ միայն իրա, բայց իրա մոտ շատ հստակ ձևով ցույց տվեց նա, որ մշակույթները վերջնական են, այսինքն անմահ մշակույթներ գոյություն չունեն, մշակույթները ունեն կյանքի տևականություն, սկսվում են, տևում են եւ վերջանում են։ Վերջանալը պարտադիր չի հասկանալ մահ ինչ-որ մի կատաստրոֆիկ ձևով, վերջը կարող է տևել դարեր, բայց մշակույթը էլ չունի ուժը, այսինքն ուղղակի գոյատևականություն, ուղղակի առանց ոչ մի ռեզոնանսի, պատմական մշակույթային ռեզոնանսի։ Եվրոպան ինչ-որ մի ժամանակից, երևի 18-րդ դարից, ընկավ այդ վիճակի մեջ։ Այն ամենը, ինչ որ մենք ունենք այսօր Եվրոպայում, դա հետևանք է մի գաղափարախոսության, որը սկսվեց եվրոպական մոդեռնով, մոդեռնից, մոտավորապես 18-րդ դարի կեսերից,
մի մշակույթը, մի գաղափարախոսություն, որը վերջ էր դնում այդ երեք ձեր ասված սյուներին, վերջը, այսինքն հունական փիլիսոփայությանը, հունական գիտությանը, հռոմեական իրավագիտությանը եւ իրավագիտակցությանը, եւ քրիստոնեական լոգոսին, ինչպես դուք ասեցիք, որտեղ այդ ժամանակվանից այդ երեք սյունը ստանում են եվրոպական գիտակցության մեջ ավելի նոմինալիստական նշանակություն։ Նոմինալիստական, ես նկատի ունեմ, ոչ թե ռեալ ուժեն, այլ ուղղակի ոնց ասեմ, տերմիններ են, այսինքն չեն ապրվում։ Մշակույթը այն է, երբ ինչ-որ մի հասկացություն ապրվում է։ Երբ է տեղի ունենում այդ գործընթացը, երբ մշակույթը դադարում է ապրվել եւ արժեքը դառնում է զուտ սնամեջ տարածություն։ Մոտավորապես 18-րդ դարն է, դա լուսավորության այդ դարն է Ֆրանսիայում, Անգլիայում, Անգլիան ու Ֆրանսիան, մասնավորապես այդ երկու երկիրը գալիս է այդ գաղափարախոսությունը, մոդեռնի գաղափարախոսությունը, որի հիմքում ոչ թե կյանքն է, ապրելը չի, այսինքն պրոֆեսիոնալ, դա դառնում է պրոֆեսիոնալ, մարդ չի ապրում իր արժեքները, մարդ չի ապրում իր գիտությունով, մտածելու եւ կյանքի մեջ տեղի ունենում ինչ-որ մի խզում, այսինքն այն ինչ որ մարդ մտածում է, դա չի ապրում, այն ինչ որ ապրում է, դա չի մտածում, շատ կոպիտ ասած, թեման հզոր թեմա է, հասկա թեմա է, ստիպված պետքա փորձենք հասկանալ տեղայնացնելով հասկացությունները, գոնե մեզ համար հասկանալի հասկացությունները։ Մենք այսօր, ինչպես աշխարհի շատ երկրներ, մենք նույնպես ցկտում ենք եվրոպական արևմտյան, իսկապես ոչ պարզապես եվրոպական, այլ արևմտյան արժեհամակարգերի, որոնց հիմնասյունը համարվում է ժողովրդավարությունը, մարդու իրավունքները, եւ որոնց ներբերումը մեր հասարակական կյանք մենք համարում ենք գրեթե փրկագործական, այսինքն որ դա կփարատի ոչ միայն մեր հին ցավերը, այլ նաեւ մեզ հնարավորություն կտա ինտեգրվել աշխարհին, զարգացող աշխարհին, առաջընթաց ապրող աշխարհին եւ չմնալ ետնաբեմում մարդկության պատմության։ Գիտեք ինչ, ինձ թվում է, որ սա մի շատ մեծ թուրիմացություն է, որովհետև այն, ինչ որ դուք անվանեցիք ժողովրդավարություն, դեմոկրատիա կոչվածը եւ մարդու իրավունք եւ այլն, նախ եւ առաջ սկսենք արևմուտքից։ Ինչ արևմուտքի մասին է խոսքը։ Արևմուտք չկա, կա Ամերիկա եւ արևմտյան Եվրոպա, Բերլինի պատը հանելուց հետո երևի այդ ճեղքը ավելի մեծ է դարձել, որտեղ պատը որ կար, դեռ կար նաեւ դիմադրության կամ ինչ որ մի անտագոնիզմ կար, մարդ, որովհետև մարդ ապրում էր, մարդիկ ապրում էին երկու տարբեր աշխարհներում, գիտակցում էին դա եւ այլն եւ այլն, պատը հանելուց հետո ստեղծվեց մի պատրանք, որ հիմի մենք ունենք մի միասնական Եվրոպա, եւ այդպես էլ եղավ, Եվրոսայուզ է կոչվում, չէ՞, եվրոպական միություն։ Դա իհարկե շատ մեծ թուրիմացություն է, որտեղ մենք պետք է իմանանք, այդ եվրոպական միությունը Եվրոպա չի, այդ եվրոպական միությունը, գիտեք ինչ, ինչ դուք երեք սյունի մասին խոսեցիք, դա հունական լոգոսը, երևի ասենք հունական լոգոսը, հռոմեական իրավական գիտակցությունը եւ քրիստոնեական հավատքը, կարելի է այսպես ասել, այդ երեք բանը դա եվրոպայի անունդ օն է, ոնց որ ասում են, սկիզբը եւ վերջը։ Հիմիկվա եվրոպական միության մեջ դուք չեք գտնի ոչ այն, գոյություն չունի, այսինքն եվրոպական միությունը եվրոպա չի այն պատճառով, որ ոչ մի իդենտիչնես լիչնեսի, որ ասում են, ինքնություն, այդ ինքնությունը կորցրել է, դուք պատկերացնում եք ինչ բան է, երբ քննարկվում է Բրյուսելում եւ Ստրասբուրգում, հիմնականում Բրյուսելում քննարկվում է ամենայն լրջությամբ մի հնարավորություն, որ օրինակ Թուրքիան դառնա եվրոպական միության անդամ,
ես չեմ զարմանա, որ աֆրիկական երկրները, այսինքն բանի հերթի մեջ կարող են գտնվել, աֆրիկական երկրները, Նիգերիան օրինակ, ինչու համար ոչ թե այդ երեք սյունն են այսօրվա օրով պայմանավորում եվրոպական ինքնույնությունը, այլ դեմոկրատիան, այսինքն դեմոկրատիան կարելի է գտնել եւ Նիգերիայում, եթե օրինակ Նիգերիայում բացվի հեռուստատեսություն եւ երկու կանալ լինի, մի կանալը լինի, ասենք թե կոնսերվատիվ, մյուս կանալը լինի լիբերալ, մի կանալը օրինակ քարոզի, որ մարդու տելը ճիշտ է, իսկ մյուս կանալը, որ ոչ բոլոր մարդկանց, չգիտեմ, սա իհարկե կատակ է, ինչ որ մի անջորնի կատակ է, դա իրավականորեն շատ բացարձակապես կարող է համարվի դեմոկրատիա, մարդու իրավունքների պաշտպանում եւ այլն, այդ հիման վրա ես չեմ բացառում, որ Նիգերիա ասելով ի նկատի ունի յուրաքանչյուր ամեն մի երկիր կարող է դառնալ, այսինքն սա գիտեք ինչ է, ես սա կարող եմ մի շատ կոպիտ օրինակով, եթե թույլ տաք, կարճ ամփոփել, գոյություն ունի ստամոքս եւ ախորժակ, եւ ախորժակը կարող է մեծ լինել եւ շատ տարբեր, խոսքը գնում է ստամոքսի մասին, թե որքանով է ստամոքսը ընդունակ, այդ ընդունածը մարսել, եւ եթե կարողանա հալալ իրան, ինչպես ասում են, եւ հռոմեական պատմության վրա մենք տեսնում ենք այդ բանը, նույն պատմությունը, ինչ հիմա մենք ունենք արևմտքում, դա հին Ռոմի հռոմեական վերջի իմիտացիան է, կար հռոմեական ռեսպուբլիկա եւ իրանք ապրում էին, ունեին ավանդույթներ, տրադիցիա եւ այլն, ժամանակի հետ երբ եկավ այդ մուլտիկուլտուրալիզմը, նույն բանը հռոմում տեղի ունեցավ, ամեն տեղից սկսեցին մտնել, ամեն մի բոլոր ժողովուրդները, բոլոր ազգերը եւ այլն, եւ բերում էին իրանց արժեքները, որ իրանց արժեքները բերում էին հռոմեական արժեքները, սկսեցին դիտվել հավասար այն արժեքներին, հավասար, եւ ժամանակի հետ ուղակի զիջել են ուրիշներին, եւ Ռոմի վերջում մենք տեսնում ենք մի ստամոքս, որը այդ ամեն ինչը յուրացնում է, ոչ թե յուրացնում է, այլ ընդունում է, բայց ի վիճակի չի մարսել, եւ ստեղի են ունենում սոսկալի բաներ։ Եվս մի օրինակ, դուք կհասկանաք ես ինչ եմ ասում, Հոլանդիան դա մի շատ հետաքրքիր երկիր է այդ տեսակետից, ես մի հաղորդում տեսա, Մարոկոյի համայնքի ինչ-որ ներկայացուցիչներն էին, եւ Հոլանդիայից մի կիներ, մինիստր, մի ուրիշ ինչ-որ մտավորական եւ այլն, եւ վեճեր, սրանք խոսում էին, մարոկացիները ասացին, որ շատ իրանք շատ դժգոհ են, որովհետեւ իրանք հարյուրավոր տարիներ իրանք Հոլանդիայում են եւ շատ հետեւել են ամբողջ հոլանդական ավանդույթներին եւ այլն, հիմի ժամանակն է եկել, որ հոլանդացիները իրանք մարոկական ավանդույթներին հետեւեն, պարզապես ասված, եւ օրինակ կանայք, հոլանդական կանայք, որ այդ բանով մանգան, այդ ոնց է, չադրա է, ինչ չգիտեմ, եւ շատ հետաքրքիր է նա, որ այդ մինիստրը այդ կինը համաձայնվեց, ասեց, սա շատ ճիշտ արձադրում է եւ մենք պետք է մտածենք դրա մասին, հասկանում եք ինչի նկատի ունեմ ես, որ այդ ինքնույնությունը կորում է, պարզապես չկա, ժողովրդավարություն մարդու իրավունքի պատրվակով արվում է, այսինքն ստամոքսը կորցնում է իր մարսողականության ուժը, որովհետև մինչև մարդու իրավունքի մասին խոսելը պետք է իմանանք մարդը ով է։ Շարունակում ենք զրուցել փիլիսոփա մշակութաբան Կարեն Սվասյանի հետ, մեր զրույցը հիմնականում ճանաչողության, ժամանակակից Եվրոպայի խնդիրների եւ արժեքների ճգնաժամի մասին է։ Պարոն Սվասյան, դուք հաղորդման առաջին հատվածում զրույցը մեր հանգեց նրան, որ այսօր ժողովրդավարությունն է որպես հիմնական չափորոշիչ ու չափանիշ մնացել եվրոպական ընտանիքի մեջ ներգրավելու, ներմուծվելու, եւ ճգնաժամը հենց այնտեղ է, որ ժողովրդավարություն առանց ժողովրդի, մարդու իրավունք առանց մարդու։ Այս դեպքում ձեր կարծիքով ինչպես պիտի սահմանել մարդուն, որպիսի կարողանանք փաստարկել ձեր դիտարկումը, թե մարդու իրավունքները առանց մարդու են այսօր։ Սա շատ կարևոր հարց է, ինձ թվում է ամենակարևոր հարցն է, եւ խոսքը նրա մասին չի, որ ինչպես ենք մենք բնութագրում, սահմանում
մարդուն կամ ժողովուրդը առաջին հերթին մենք պետք է գիտակցենք, մենք պետք է հասկանանք, որ երբ մենք մարդ ենք ասում, մարդ որպես հասկացություն կամ ժողովուրդ բացարձակապես մութ ոլորտ է, բացարձակապես, դա կարող եմ ես ասել, սա իմ փորձն է, ես այսքան տարվա ընթացքում շփվում եմ այնտեղ, կարդում եմ գրքեր, մարդկանց հետ եմ շփվում եւ այլն եւ այլն, սա ոնց ասեմ, ոնց որ այն ինչ որ աստրոֆիզիկներ բան են անվանում, սև խորոջ, սև խորոջ, հենց այդ է, որովհետեւ տեսեք ինչ է տեղի ունենում, մենք խոսում ենք ժողովրդի մասին, առանց իմանալու ժողովուրդ ինչ է, եւ պարզվում է, որ երբ մենք ասում ենք ժողովուրդ, մենք նկատի ունենք բնակչություն, մենք խոսում ենք մարդու մասին, առանց հասկանալու մարդը ինչ է, եւ հետո պարզվում է, որ մարդ ասելիս մենք նկատի ունենք քաղաքացի, իսկ դա այդպես չէ, ոչ ինչ որ մի առումով իհարկե ժողովուրդը նաեւ բնակչություն է իհարկե, բայց նույնացնել ժողովուրդը եւ բնակչությունը, սա մի մեծ սոցիոլոգիական աննորմալություն կլիներ։ Ինչն է հիմնական տարբերակիչը։ Ահա, հիմիկ փորձեմ ասել։ Նույնն էլ մարդու, նույնը, նույն սիմետրիան տեղի ունենում նաև մարդու եւ քաղաքացու մեջ։ Ինչ որ մի պահ կա, որ ժողովուրդը եւ բնակչությունը առնչվում են, բնականորեն։ Տեսեք, ես ինչ ի նկատի ունեմ։ Երբ որ մենք խոսում ենք բնակչության մասին, դա ակնհայտ է, որ դա քանակական հասկացություն է։ Բնակչությունը դա քանակական ստատիստիկա է։ Ժողովուրդը դա ստատիստիկա չի։ Ժողովուրդը քանակի հետ կապ չունի, ժողովուրդը ունի որակի հետ։ Բնակչությունը սա ժողովուրդն է քանակական ասպեկտով, իսկ ժողովուրդը սա բնակչությունն է որակական։ Դե հիմի կարելի է ասել, որ այդ որակը հավասար չի։ Հավասար չի։ Ինչպես բնակչություն, բոլորս հավասար ենք ստատիստիկայով, 1, 2, 3, 4, ոչ մի տարբերություն չկա։ Երբ մենք անցնում ենք որակի ոլորտը, այնտեղ եթե մի բան գոյություն ունի, դա տարբերությունն է, դա տարբերությունն է, հասկանում եք, ուրիշ բան է, եթե մենք գտնում ենք իրավական տարածության մեջ մենք գնում ենք եւ քվեարկում ենք, ասենք քվեարկում ենք սրա համար, նրա համար, մենք ունենք օրենքներ, այդ օրենքների նկատմամբ բոլոր մարդիկ, բոլոր, այսինքն բնակչությունը, հենց բնակչությունը հավասար է, ոչ մի տարբերություն չկա Մոցարտի եւ ինչ որ մի, չգիտեմ ում, ասենք եթե ավտո են քշում եւ լուսաֆորը կարմիր, լուիսը ուրեմն պետք է երկուսն էլ կանգնեն, սա հենց բնակչության ասպեկտն է, շատ կոպիտ ձևով սա կարելի է երկար այս թեմայով խոսել, երբ մենք անցնում ենք ժողովրդի հասկացությանը, մենք պետք է հաշվի առնենք, որ սա քչերն են, ժողովուրդը միշտ քիչն է, շատ ժողովուրդ չկա, կա շատ բնակչություն, իսկ ժողովուրդը քիչն է, ժողովուրդը դա այն մարդիկ, այն անձերն են, այդ ժողովրդի, այդ ազգի ներկայացուցիչներն են, որոնք բնակչության ամբողջ քանակի ենթագիտակցությունը, անգիտակցականը բերում են գիտակցության, այսինքն ներկայացուցիչներ են, սա շատ լավ խոսք է, ռեպրեզենտի, ներկայացչական, սրանք քիչ են, եթե նայեք իմ պատկերը այս հետևյալն է, խոսում ենք հին Հունաստանի մասին, երբ որ մենք այսօր խոսում ենք հին Հունաստանի մասին, ասում ենք հին Հունաստան, մենք պարզապես չենք կարող ի նկատի ունենալ այն հազարավոր հույներին, որ այն ժամանակ ապրել են, երբ մենք ասում ենք Հունաստան, հին Հունաստան, բնականաբար մենք ի նկատի ունենք որոշ անուններ, սա շատ քիչ անուններ են, քիչ թե շատ, կարևոր չի, բայց վերջինաշվով քիչ, Պլատոն, Արիստոտելես, չգիտեմ, Պերիկլես եւ այլն եւ այլ, Ֆիդիաս, Սոֆոկլես, չէ՞, դրանով սահմանափակվում է, ուրեմն ժողովուրդը սա է, այս ժողովուրդը ստեղծողն է, այդ բնակչության ստեղծողը, որ բնակչությունը սովորական թվաբանական ստատիստիկական սյուներից դառնում է մի ուժ, դառնում է մի որակ, դառնում է մի գաղափար, հակառակ դեպքում միայն բնակչություն սա հենց այդ ավոր, որ ինչ մենք այսօր ունենք, եւ ժուլիկությունը, կայանում ժուլիկությունը, ոնց են ասում հայերեն, աճպարարություն, հավանաբար հենց այդ կայանում է նրանում, որ մենք դա ներկայացնում ենք որպես ժողովրդավարություն, դա ժողովրդավարություն չի, դա բնակչավարություն, չգիտեմ ոնց կարելի է ասել, այսինքն դուք համարում եք, որ ոգեղինությունը, ոգին կամ գաղափարը, իդեան կարևոր է
Դա է հենց բնորոշում մարդուն եւ տարբերում նրան քաղաքացուց։ Անպայման, նայեք ես ինչ եմ գտել։ Բեթհովենը մեծ կոմպոզիտոր է, բայց իր օրերը, ասենք 24 ժամ օրեկան ինքը կոմպոզիտոր չի։ Ինքը այդ 24 ժամվա ընթացքում ինչ ասես անում է։ Հետո պահեր կա, որ ինքը Բեթհովեն է։ Ճիշտ է։ Սա նույնը բնակչության հետ է։ Նույնը ժողովուրդ չկա, ժողովուրդ գոյություն չունի, ժողովուրդ գոյություն ունի միայն այն դեպքում, երբ ինքը առաջանում է, ստեղծվում է։ Դուք հասկանում եք, գոյություն ունի մի մատերիալ, մի նյութ, ոնց ասեմ, սա հենց բնակչությունն է։ Եվ նկախված է նրանից, ինչ վիճակներ են, ինչ վիճակներից կարող է այս մասսան, այս քանակը դառնալ մի որակ։ Եթե ճիշտ եմ ասում, նույն բանը գիտակցությունն է, երբ մարդիկ խոսում են գիտակցության մասին, երբ մարդիկ խոսում են եսի մասին, իրանց թվում է, որ այդ գիտակցությունը եսը իրանց գլխում այնպես կա, ինչպես օրինակ ստամոքսը կամ թոքերը։ Գոյություն չունի։ Ստամոքսը եւ թոքերը նստած են, միշտ քնած ենք մենք, արթուն ենք մենք, կարեւոր չի, հիմար ենք կամ խելոք ենք, կարեւոր չի, դա գործում է։ Նույն բանը հոգու մասին չի կարելի ասել։ Հոգին դա հենց գիտակցությունն է կամ եսը։ Այդ եսը ու գիտակցությունը սովորաբար չկա։ Մարդ, երբ որ երջանիկ է, բախտ ունի, դա գալիս է։ Յուրաքանչյուր մարդ պետք է իրեն հարցնի, այսօր քանի անգամ եմ ես եղել, այսօր քանի անգամ եմ ես գիտակցական եղել, հա, գիտակից միգուցե, գիտակից քանի, դա մի քիչ անսովոր է, ինչ որ ես ասում եմ, բայց երևի ի վերջո պարադոքսալ չի, կարելի է սա այսպես հասկանալ, նաև վերաբերյալ ինչ վերաբերվում է ժողովրդին եւ բնակչությանը։ Մի պատկեր ունեմ, այդ պատկերով կարելի է ավելի ճիշտ երևի հասկանալ, ինչի նկատի ունեմ։ Տեսեք, գոյություն ունի այբուբեն, օրինակ հայկական այբուբենը մի հրաշալի քանակություն է, գերմանականը 26 է, հայերեն հենց 36, թե ինչ կան, 36, չէ, 36 է, 10 տար ավել է։ Եվ ամեն ինչ, ինչ վերաբերվում է գրականությանը, ամեն ինչ, ինչ վերաբերվում է խոսքի ոլորտին, այս 36 տարն է, գերմանական 26։ Մեր խոսակցությունը հիմի նույնն է, չէ՞, Գյոթեի Ֆաուստը, օրինակ, կոմբինացիաները այդ 26-ի, Սասունցի Դավիթը, կամ վերցնենք Չարենցի բանաստեղծությունները, ամենամեծը, ինչ կա հայկական գրականության մեջ, էլի էս 36-ն են։ Բայց շատ տարօրինակ գրականագիտություն կլիներ, եթե գրականագիտները այդ տարերը հաշվեին ու համարեին այստեղ այսքան տարը, այնտեղ այնքան տարը, այսինքն մենք, երբ խոսում ենք բնակչության, գրականության մասին, մենք ի նկատի ունենք տարերը, հետո այդ տարերից ստեղծվում են բառեր, բառերից ստեղծվում են նախադասություններ եւ այլն եւ այլն, բայց ոչ մի ընթերցող չի կարդում տարեր, ոչ մի ընթերցող չի կարդում բառեր, նույնիսկ նախադասությունները իմաստն է կարդացվում, ճիշտ է։ Սա երևի վերաբերվում է նաև բնակչությանը, բնակչությունը դա ժողովրդի տարերն, այբուբենն է, առանց բնակչության չկա ժողովուրդ, բնականաբար։ Իսկ ինչու եք դուք կարծում, որ այդ աճպարարությունը, ինչպես ասում եք, որ ժողովրդավարությունը ներկայացվում է, ներողություն, բնակչությունը ներկայացվում է որպես ժողովուրդ, դա նշանակում է, որ մարդկությունը կարիք չունի այլևս իմաստների, գաղափարների եւ պարզապես նույնականացնում է դրանք իրար, կամ քաղաքացին միայն մարդ այնքանով է, միայն մարդ, որքան քաղաքացի է եւ վերջ։ Այդ մարդուն հիմիկ անցնենք, հլը ժողովրդով վերջացնենք այդ դրանցը։ Գիտեք ինչն է տարբերությունը, նայեք ընտրություններ, օրինակ ժողովրդավարության ամենակարևոր սկզբունքը դա ընտրություններն է, ճիշտ է։ Ինչ բան է ընտրություն։ Ընտրությունը դա նշանակում է, ինչ որ մի տեխնացու կա, կամ մի քանի տեխնացու, եւ ժողովուրդը ընտրում է, այսինքն բնակչությունը ընտրում է այդ տեխնացուին, եւ մեծամասնությունը որոշիչ է, այսինքն ինչքան ձայն կստանա սա կամ սա կամ սա, դա զուտ քանակական մոտեցում է, զուտ քանակական մոտեցում է, այսինքն այս ներկայացիչը ստացավ այսքան ձայն, տեխնացուն ստացավ այսքան ձայն, մեծամասնությունն է ու ինքը դարձավ, բայց ում ձայներն են, դա հաշվի չի առնում։ Եթե մենք մտածենք, օրինակ, ընտրություններ Գերմանիայում, որ Գերմանիայի մեծամասնությունը, այսինքն բոլոր գերմանացիները, բացարձակապես բոլոր գերմանացիները, բացի մեկից, ընտրում են սրան
իսկ այդ մեկը ընտրում է ուրիշին, բայց այդ մեկի անունը Շիլլեր է կամ Գյոթե է կամ ես չգիտեմ, հասկանում եք, հիմի ի՞նչն է այդտեղ կարևորը, ի՞նչն է կարևորը, այդ մեծամասնությունը որոշիչ է զուտ քանակի տեսակետից, բայց քանակը որակ չի տալիս, որտեվ եթե ընտրողը որպես ընտրող արժեք ունի զուտ քանակական, այսինքն 1 2 3, սա գիտեք ինչ կա, սա ինչ որ կենսաբանական սկզբունք է։ Այս կենսաբանական սկզբունքը սա ճիշտ է, երբ որ հոդի մասին ենք խոսում, օրինակ ոչխարների քանակ կամ չգիտեմ ով կա էլ հավերի քանակ, բայց մարդու քանակը քանակի վրա չի սահմանափակվում։ Մարդու քանակը այն ժամանակա դառնում իմաստավորված, երբ որ այդ քանակին որակ է հաղորդվում, որակ։ Սա է հարցը։ Այսօրվա ժողովրդավարության ներողություն, որակ չկա, ես որակ չեմ տեսնում, դա է մեծ խնդիր։ Մենք արևմուտքը, այն արևմուտքը, որ կարողացել ենք ճանաչել համենայն դեպս քաղաքական իմաստով, եւ ժողովրդավարությունը, որ փորձում ենք ունենալ, հիմնականում կապում ենք ազատության հետ։ Այդ պատճառով հավանաբար դա մեզ համար շատ կարևոր է, գոնե այս փուլում, այս պահին հայ հավաքականության համար, պետության համար եւ պետության կայացման հիմնական գրավականն է համարվում, որովհետեւ ազատության հետ է շատ կապված։ Ինչպես ենք ընկալում ազատություն, ինչպես է այսօր մարդը ընկալում ազատություն եւ ինչպես է իրացնում կամ փորձում իրացնել այդ ազատությունը։ Նույն բանն է, ինչ ժողովուրդ բնակչություն մարդ քաղաքացի, որ դեռ դրա մասին չխոսեցինք, մի երկու բառ կասեմ դրա մասին, այլ եթե հնարավոր լինի, եւ նույն բանն է եւ ազատությունը, նույն կարգի մեջ է, սա մի երրորդ մութ հասկացությունն է։ Ես չգիտեմ, դա չափազանցություն կլիներ, ես շատ քիչ մարդ գիտեմ այսօր, շատ քիչ մտածողներ, որոնք ի վիճակի են հասկանալ եւ բնութագրել, թե ինչ բան է ազատությունը։ Ազատությունը հասկացվում է զուտ քաղաքական ոլորտում, իսկ քաղաքական ոլորտում դա սա է, որ ինչ որ մի արքելակներ կա, ոնց են ասում, խոչընդոտներ, օրենքներ կամ չգիտեմ ավանդույթներ, հազար ու մի բան, եւ երբ մարդ ազատվում է, երբ մարդ իրեն ստրկացած է, ապրում, ընկալում եւ փորձում է դրանից ազատվել, սա է ազատության ընդունված գաղափարը, այսինքն պատկերացումը։ Երբ մարդ այսօր խոսում է ազատության մասին, սա է ինչ որ ես ասացի, կոպիտ ձևով սա մոտավորապես այն է, ինչ մարդ ինքնուրույն պատկերացնում է ազատության մասին խոսելիս։ Եվ ստացվում է մի բան, ինքը ազատվում է այդ բաներից, ասենք է ինքը ազատվում է ավտորից այդ, ասենք կա հեղինակություն, կա ինչ-որ բարոյականության բաներ։ Մենք տեսնում ենք այսօրվա արևմտյան մշակույթում եւ ոչ միայն արևմտյան, սա արդեն դարձել է մի պաթոլոգիա։ Ազատվում է դրանից եւ համարում է իրեն ազատ, եւ պարզվում է, որ այդ ազատության տակ ինչ-որ ինչ ինքը ներկայացնում է որպես ազատություն, դա նրա բնազդներն է։ Բնազդները, հասկանում եք, ինքը ազատվում է, ասենք բարոյական կամ ռազումնի բանական բարոյական կամ բանական հեղինակություններից, օրենքներից կամ ինչ-որ նորմերից, բայց ապրում է բնազդով եւ չի հասկանում, բացարձակապես չի հասկանում, որ մնացել է ստրուկ։ Առաջի դեպքում բարոյականության ստրուկ էր, երկրորդ անգամ իրա բնազդների ստրուկ։ Իսկ ո՞րն է ձեր կարծիքով իրական ազատությունը, ինչի հետ է այն կապված։ Ես այդ հարցին կարող եմ պատասխանել, մի նախադասությունով կամ երկու նախադասությունով, եւ ավելին չեմ կարողանալ, որովհետեւ ավելին եթե անեմ, ես հաղորդումը երևի կտևի օրեր։ Սա ճանաչողականություն է, մարդ կարող է ազատ լինել միայն, երբ մարդ իրա գործնեությունը, իրա արարքները կատարում է ոչ հետևելով ինչ-որ մի նորմերին կամ բնազդերին, որտեղ նորմը ասենք թե 10 պատվիրակ, իսկ բնազդերն էլ դե բնական բնազդերին, աստվածային եւ կենդանական, մարդկայինը չկա այդտեղ, այսինքն ազատ մարդը այն մարդն է, որը իր արարքները, իր գործը գիտի ինչ է անում, գիտակցում է,
Բայց այդ գիտակցության հիմքում պետք է ընկած լինի ճանաչողություն։ Տեսեք, գիտության մեջ մի բան է, երբ մարդ խոսում է պատասխանատվության մասին, ուղղակի լեզվի ծայրին պատասխանատվություն, պատասխանատվություն։ Եվ մենք մոռանում ենք, որ պատասխանատվություն բառը գալիս է, ծագում է պատասխան բառից։ Մարդ չի կարող պատասխանատու լինել, եթե մարդ չունի պատասխան։ Իսկ պատասխան կարող է մարդ ունենա հարցերին։ Ճիշտ է թե չէ։ Ես նկատի ունեմ, երբ մարդ հարց է, հարցի առաջ է կանգնած, եւ այդ հարցի պատասխանը ինքը գտնում է, ոչ թե իրան դա երկնքից է տրվում կամ իր կամ կենթանական աշխարհից, բայց ինքը ճանաչում է այդ գտնում է այդ պատասխանը այդ հարցի վրա, դրանից կարող է միայն լինի ճիշտ պատասխանատվություն։ Այդ դա ես համարում եմ ազատություն։ Այդ հարցի պատասխանը եւ ինքնուրույն գտնելու ամենակարևորը, փաստորեն ինքնուրույն որևէ հարցի պատասխան գտնելը, կարծում եք տեսությունների, գիտական ուղղությունների, այն ամբողջ ընթացքը, որ դուք այսօր փակուղի եք համարում, կարծում եք այդ մարդիկ ինքնուրույն չեն գտել պատասխան։ Ոչ մի դեպքում։ Թե հարցն այն է, թե նրանք ինչ հարցերի են պատասխանում։ Ահա, շատ քչերն են գտնում ինքնուրույն։ Տեսեք ինչ է կատարվում։ Մենք հիմա գալիս ենք այն կետին, որի մասին դեռ չենք խոսացել։ Մարդ եւ քաղաքացի։ Տեսեք, սա ինչ է ստացվում։ Երեխան ծնվում է, մարդը ծնվում է, դեռ մարդ չի, դեռ ինչ-որ մի բնական էակ է, և 7-րդ տարեկանից մոտավորապես գնում է դպրոց, հետո դպրոցը ավարտում է, գնում է ուրիշ դպրոց, համալսարան, կամ չի գնում, հասարակության մեջ է արդեն գտնվում, և ստացվում է մի հետաքրքիր պրոպորցիա, մի շատ հետաքրքիր հարաբերություն։ Ինքը ունի բնական ֆունկցիաներ, բնական ֆունկցիաները, սա իր օրգանիզմն է, օրգանիզմի ֆիզիոլոգիան։ Սա գործում է, սա կյանքն է։ Դրա վրա գալիս է, ուրեմն նոր բաներ են դրա վրա գալիս։ Դրա վրա գալիս է բանականը, դրա վրա գալիս է բարոյականը։ Այդ ամեն ինչ, ինչ մենք գիտություն ենք անվանում, մշակույթ եւ այլն, եւ այլն, եւ այլն։ Սա ուղղակի դրեսիրովկա է։ Մեր կրթությունը դպրոցից մինչև համալսարան, սա դրեսիրովկա է, ոնց որ ցիրկ կլինի, էլի, այսինքն, որովհետև երեխան հարցեր ունի, տեսեք ինչ հետաքրքիր բան է, երեխան հարցեր է տալիս ծնողներին եւ մեծամասն համարյա բոլոր դեպքերում ծնողներին նեղն է գցում։ Սա հետաքրքիր հայտնի ֆենոմեն է, որ այնքան ասում է, սա ի՞նչ է, սա ի՞նչ է, սա ի՞նչ է, մինչև այս ծնողները սպասում են մի ժամանակ լի սրան դպրոց տանենք, պրծանենք սրանից, հասկանում եք, դպրոցում սա ավարտվում է, դպրոցում ինչ է անում դպրոցը երեխայիդ, հետ է սովորեցնում հարց տալու, որտեվ երբ որ երեխան հարց է տալիս, պատասխանը գալիս է այնպիսի պատասխան, որ ինքը այդ պատասխանը առանց հասկանալու այդ պատասխանը պետք է գրանցի եւ հետո վերարտադրի, որ լավ թվանշան ստանա եւ այլն, եւ այլն։ Սա կոռուպցիա է, բացարձակապես կոռուպցիա է։ Սա մի պատկեր է, սա մի օրինակ է, եթե մենք սա ամփոփենք ամբողջ մեր սոցիալական կյանքը, մեր բոլորտը, դա այն, ինչ մենք անվանում ենք մշակույթ, սրա վրա է հիմնված, սրա վրա, այսինքն կենսաբանականի վրա, կենթանու վրա, կենթանականի վրա, կենթանի ես նկատի ունեմ բառիս բույն իմաստով, առանց ոչ մի արժեքավորման, կենթանի որպես փաստ, գալիս է այն, ինչ որ մարքսիզմում անվանում են նաստրոյկա, դա մշակույթն է, եւ ես այս երկու ասպեկտը մարդ կոչվածը տանում է իր մեջ, այսինքն մի կողմից ինչպես դարվինիզմում դա 19-րդ դարում ապացուցվեց, որ մենք կենթանի ենք, պարզապես կապիկից ենք առաջանում, մյուս կողմից էլ միջնադարում համարում ենք, որ մեր մարմնականը ունենք կենթանական աշխարհի հետ միասին նույնը, իսկ հոգին եւ այլն, եւ այլն, դա աստծուց է գալիս, եւ ստեղծվում է մի շատ հետաքրքիր կոմպոզիցիա, մի շատ հետաքրքիր կոմպոզիցիա, ներքևը կապիկ, վերևը աստված, այսինքն աստծո ատակի նկատի ունեմ մեծ ճակատ, ինտելեկտ եւ այլն, եւ այլն, այսպիսի բաներ։ Սա մարդու պակասը զամենյայից փոխարինվում է քաղաքացիական, այսինքն բերվում են բաներ, որ մարդկային չեն, մարդկային չեն, օրինակ իրավունք, օրինակ այն, ինչ որ մենք մեր սոցիալական կյանքում պետք է ապրենք, դա հետևանքներ են այդ դրեսիրովկայի, այդ, հասկանում եք, փոքր ժամանակվանից երեխային սովորացնում է, այս ճիշտ է, այս սխալ է, նա հետևում է այդ բաներին առանց հասկանալու այդ բանը, օրինակ, որ ասվում է մի ստիր, եթե հետո հարցը ինչու չէ, օրինակ, կամ մի սպանիր, ինչու չէ, ոչ ոք իրեն չի բացատրում, ինչու չի կարելի ստել, ինչու չի կարելի սպանել,
հասկանում եք, դա վերևից է, ներքևից բնազները մեկ-մեկ համ սուտի են, համ էլ սպանության, և ստեղծվում է ինչ-որ մի կոնֆլիկտ, որի վերջո քաղաքացին կամ այդ վերևի շերտն է հաղթահարում ավելի ուժեղ, կամ ներքևի շերտը, եթե ներքևի շերտը դա դառնում է տրիումֆ կենդանականի, իսկ վերևի շերտը տրիումֆ բարոյականի, բայց երկուսն էլ բնական չեն։ Այդ երկու ասպեկտում մարդ գոյություն չունի, այդ երկու ասպեկտում գոյություն ունի ոնց որ ասցի կենդանականը եւ աստվածայինը։ Նույնը ինչ որ ժողովուրդ բնակչություն, նույնը ինչ որ ազատություն, նույն պրոբլեմն է, սա նույն պրոբլեմն է, այսինքն մարդու սկիզբը մենք չունենք դեռ։ Արևմուտքում կան մտածողներ, փիլիսոփաներ, որոնք խոսում են մարդու մահվան մասին։ Բայց դա իհարկե ոչ թե թուրիմացություն է, այլ ինչ որ մի աբսուրդ բան, որովհետև չի կարող մահանալ այն, ինչ որ ինչ դեռ չի ծնվել։ Շնորհակալ եմ, մենք սրանով ամփոփ ենք զրույցի այս հատվածը, հեռուստադիտողներին խոստանանք, որ մեր զրույցի հաջորդ մասը կնվիրենք հենց գիտության խնդիրներին, հումանիտար մտքի ճգնաժամին արդի աշխարհում։ Ամեն բարեկամ։